երբ խորհրդածում եմ անկախության շնորհների ու մեծ պարգևի մասին, մտովի ոչ միայն Միացյալ Նահանգներն եմ դիտարկում, այլ նաև Հայաստանը, որն այնքան շատ ձեռքբերումներ է ունեցել 1991 թվականին իր անկախությունը հռչակելուց ի վեր։ Միացյալ Նահանգների պարագայում ես պատմագրության շնորհիվ կարող եմ միայն պատկերացնել, թե ինչպիսին էր իրավիճակը, երբ մեր հիմնադիր հայերը անկախություն հռչակեցին։ Մինչդեռ Հայաստանի պարագայում ես պատիվ եմ ունեցել լինել նոր անկախ Հայաստանի Հանրապետության ծննդյան ու առաջին քայլերի ականատեսը։ Վերջին 25 տարիների ընթացքում մենք միասին կապեր ենք կերտել դիվանագիտական, զարգացման, ռազմական կոմերցիոն տիրույթներում ու մեր ժողովրդների միջև։ Մեր հարաբերությունները խարսվում են այս կապերի վրա, և առաջիկա տարիներին մենք փորձենք առավել խորացնել մեր գործընկերությունը։